Բարություն, ես հիմնական զեկուցումն էլ սկսեցի, հիմա էլ կուզեմ շարունակել հետևյալ մտքով։ Դատական օրենսգրքի այս փաթեթը հնարավորություն է տալիս էֆեկտիվ պայքար մղել կոռուպցիայի դեմ դատական համակարգում, միաժամանակ չխաթարելով դատական իշխանության անկախությունը։ Պարոն Մարուկյանը ասում էր, որ կապու պարոն Սիմոնյանը սա կախյալ դատական համակարգ ստեղծելու փաստաթուղթ է, և պետական մարմիններից կախվածության մեջ են լինելու անկախ դատավորները, ոչ մարմնից, էթիկայի և կարգապահական հարցերի հանձնաժողովից, որտեղ բացարձակ մեծամասնությունը կազմում են դատավորները, վարսագույն դատական խորհրդից, որտեղ 5 դատավոր անդամ կա և 5 իրավաբան գիտնական և սահմանադրական մարմին է, ուսումնական հարցերի հանձնաժողովից, որտեղ գերակշիռ մեծամասնությունը դատավորներ են, գնահատման հանձնաժողովից, որտեղ դատավորներ են ընդգրկված, ինչ ենք ուզում մենք սրանով ասենք, էլ ոնց է կախյալ, ումից է կախյալ, ոնց է կախյալ լինելու։ Շատ լավ, պարոն Սիմոնյան, ասում եք պահը բաց եք թողը, ենթադրենք այդպես է, բայց պահը բաց ենք թողը, ես հիմա ինչ նախագիծ բերեմ, բերեմ բաց թողած պահի նախագիծը, կամ ասում եք կարող էր ավելի կոշտ լինել նախագիծը, պետք էր մաքրել, հետո նոր ոնց մաքրենք, ու մաքրենք, պարոն Սիմոնյան, համ խոսում եք դատական իշխանության անկախությունից, համ խոսում եք դատավորների արժանապատվությունից, որ դատական համակարգում շատ գեղեցիկ խոսքեր եք վկայակոչում հին Հունաստանից, հին Հռոմից, հետո ասում եք պետք է մաքրեիք, ոնց մաքրենք։ Ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ մեր ընդդիմադիր գործընկերներին և նաև պարոն Արման Բաբաջանյանին, բերեք առաջինից երկրորդ ընթերցմամբ ձեր այն տարբերակը, որը ավելի խիստ է, լուծում է դատական համակարգի առաջ ծառացած խնդիրները, մենք անպայման կընդունենք, բայց մի պայման կա, սահմանադրությանը հակասող չպետք է լինի ձեր նշված տարբերակը, և պարոն Մարուկյանը նշեց նաև, որ հետադարձ ուժ չի ունենալու և այլն, ասեմ, որ հետադարձ ուժի մասին խոսք այսպես թե այնպես չի կարող լինել, բայց 17 թվականի հուլիսի 1-ից քրեական օրենսգրքում 2 հոդված են ուժի մեջ մտել, որը ենթադրում է, որ այդ տարիների հայտարարագրեր վերլուծելիս կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը կարող է հասանելիություն ունենալ ֆինանսական տվյալներին, սա մեկ։ Երկրորդը, էլի եմ կրկնում եւս մեկ անգամ, որ էլ նորից այս խոսակցությանը հետ չկանք, բերեք մաքրելու լավ տարբերակ, մենք ընդունենք, սահմանությանը չհակասող լինի, շարժվենք առաջ, եւ երբ որ ասում եք գործող դատավորներին չի վերաբերվելու բարեվարկության ստուգումը, մենակ գույքային դրությանն ենք ստուգելու, այդ մասով էլ սպասում ենք ձեզնից, բերեք այնպիսի տարբերակ, որտեղ կա խորհրդատվական եզրակացության ինստիտուտը, և դա կարող է հանգեցնել դատավորի պաշտոնից ազատման, և դա չի հակասում մեր սահմանադրությանը, մենք դա էլ կընդունենք անպայման։ Տիկին Թանդիլյան, ասում եք, այս օրենսգիրքը լուծում է դատարանների բեռնաթափման հարցը։ Ոնց որ հարցնեք քրեական դատավարությունը սահմանադրական բարեփոխումների հարցը լուծում է, թե ոչ։ Ոնց կարող է այս դատական օրենսգիրքը բեռնաթափման հարց լուծել։ Այդ հարցը լուծում է այլ նախագիծ, հիմա հանրային քննարկման դրված է, վարչական, երեկ այստեղից պատմում էի դրա մասին, վարչական դատավարության օրենսգիրքը, հայեցակարգային մոտեցումների մասին էինք խոսում, արբիտրաժային դատան ստեղծելու մասին, և այլն, և այլն, որը կբեռնաթափի քաղաքացիական և վարչական գործերը և էլեկտրոնային գործիքների կիրառման մասին էինք խոսում, և խոսում էինք, որ քանի որ հաջորդ տարի, հիմա կավարտեմ, ներողություն եմ խնդրում, հակակոռուպցիոն դատարանը ստեղծվելու և հակակոռուպցիոն վերակնիչ, դա էլ քրեական գործերի բեռնաթափմանը, երեկ նաև պարոն Պետրոսյանի հարցին պատասխանելիս նաև անդրադարձա նրան, որ աշխատավարձների թվականակի հարցերն ենք քննարկում, երեկ ազգային ժողովից դուրս եմ եկել, և փոխվարչապետի գրասենյակում քննարկում ենք ունեցե թվականակի և աշխատավարձների բարձրացման մասով։ Եվ վերջում տարիքի մասով, սակայն չեմ խոսա շատ դրա մասին, ընդհանրապես, քանի որ Բարգավաճ Հայաստանի մեր գործընկերները միշտ մտահոգված են եղել բիզնեսի խնդիրներով և դատական համակարգում բիզնեսի խնդիրներով, ուղղակի մտածենք մի պահ, 3 տարի փաստաբանական գրասենյակում մասնագիտական աշխատանքային ստաժ ունեցող իրավաբան, որը շփվել է օտարերկրյան ներդրողի հետ, որը գիտի բիզնեսի կարիքները, գիտի ինչ դժվար է բիզնեսին հարկայինի հետ հարաբերություններում, տարբեր պետական մարմինների հետ հարաբերություններում, վարչարարության խնդիրները գիտի,
մտածենք հնարավորա 25 տարեկան եւ 3 մասնագիտական տարի մասնագիտական աշխատանքային ստաժով անձը ավելի լավ պատկերացնի այդ հարցերը եւ բիզնեսի առումով գոնե այդ մի կոմպոնենտով դուք մտածեք կարողա ավելի լավը լինի այդ դատավորը բիզնեսի տեսանկյունից թե ոչ։ Շնորհակալություն։